Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Ավինյան, վերադառնալով կրկին վիոլաջերի հետ կապված խնդրին, հա նշում եք, որ պետք է փորձել հնարավորինս այսպես խուսափել փոխադարձ մեղադրանքներից եւ հասկանալ վիոլաջերի գործառնությունների հա այն ցանկանքը կամ իրենց պատասխանատվության չափը, բայց այդուհանդերձ վիոլաջերի աշխատանքը շատ նման է եւ շատ հիշեցնում է սանիտեկի աշխատանքը, որը օգտվում էր այն հանգամանքից, որ աղբահանությամբ զբաղվող միակ օպերատորն է քաղաքում եւ հիշում ենք տարիներ առաջ ինչ իրավիճակ էր տիրում այս մով Երևանում։ Հիմա նույնը կարծես անում է վիոլա ջուրը։ Դուք ասում եք պետք է փորձենք հնարավորինս, այսպես չգիտեմ, իրենց տիրույթը հասկանալ գործառնությունների եւ փորձել խնդիրը լուծել։ Առավել կոշտ, առավել խիստ միջոցներ արդյոք չեք պատրաստվում ձեռնարկել, որպեսզի տվյալ կազմակերպությունը չօգտվի այն հանգամանքից, որ միակն է ջրամատակարարման, միակ օպերատորն է, հա, ջրամատակարարման ասպարեզում։ Նույնը նաեւ ջրանջատումների հետ կապված է, գիտենք ինչ իրավիճակ է Երևանում դեռ։ Եվ այս առումով շատ առավել խիստ եւ կոշտ միջոցներ ձեռնարկել, թույլ չտալով այդպիսով նաեւ օգտվել կամ շահարկել այն հանգամանքը, որ միակն է։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իհարկե գայթակղությունը մեծ է պոպուլիստական այս դրամաբանությամբ գնալու եւ համապատասխան պատասխանը ձեզ տալու, ցավոք։ Դա պոպուլիզմ եք դուք համարում։ Հեսա կասեմ։ Խնդրեմ։ Երբ որ մի փոքր ավելի խորը ուսումնասիրում ես թե այն պայմանագիրը, որով որ աշխատում է վեոլա ջուրը, ինչ է իրենից ենթադրում, հիմա ես ուզում եմ բարձրաձայնել ընդհանուր դրույթները։ Վեոլաջուրը մոտավորապես 9-ից 10 միլիարդ վարձավճար է տալիս այս ամբողջ ցանցը օգտագործելու համար, այսինքն ինքը կոնցեսիոն պայմանագիր է, եթե չեմ սխալվում, ինքը կառավարությունը, պետ բյուջե մոտավորապես վճարում է 9-ից 10 միլիարդ տարեկան գումար։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը ամեն տարի մոտավորապես 3-ից 4 միլիարդ դրամ վեոլաջրին հատկացնում է ներդրումային ծրագրերի համար, եւ մոտավորապես, այսինքն ներդրումային ծրագիրը վեոլաջրի կազմում է 3-ից 4 միլիարդ դրամ։ Ես դες վստահեցնում եմ, միայն Երևան քաղաքում 3-ից 4 միլիարդ դրամը տարեկան քիչ է այն բոլոր խնդիրները լուծելու համար, միայն Երևան։ Իսկ ես խոսում եմ ամբողջ Հայաստանի հանրապետության մասին, 3-ից 4 միլիարդ դրամ։ Եվ իրականում սպասարկումից շատ դեպքերում լինում է, որ դժգոհ ենք, եւ այն պարտականությունը, որ ունի վեոլա ջուրը, երբ որ չի իրականացվում, մենք համապատասխան միջոցներ կիրառում ենք եւ հեղեղատարների մաքրման աշխատանքները ուղիղ իրենց պատասխանատվությունը, եւ մենք պարբերաբար այդ պատասխանատվության մասին տարբեր մեթոդներով իրենց հիշեցնում ենք, բայց նաև ուզում եմ արձանագրենք պայմանագրային են իրողություններ, ինչ որ կա այդ ընկերության հետ։ Եվ հիմա, որ ես ասում եմ, մենք փոխվարչապետի Գրասենյակի հետ ուզում ենք հիմնարար լուծում տանք, հիմնարար լուծումը կայանում է նրանում, որ պետք է ամեն տարվա ընթացքում էական քանակի ավելի մեծ ներդրումներ անել այդ համակարգում, պետք է մեծ քանակով կոյուղատարեր կառուցել, պետք է այն հատվածներում, որտեղ որ ահռելի ջրի կորուստներ կան, այդ ջրի կորուստների համար համապատասխան ներդրումներ իրականացնել, որպեսզի վերանան, օրինակ Էրեբունիում այդ արտեզյան ջրերի այդ խառնումի մասը, մենք այս տարի մի քիչ-քիչ ա եղել, բայց մեկը խայտառակություն է, էլի ջրի որակը այս սեզոնին։ Եվ իրականում նաև հաշվի առնենք, որ Երևան քաղաքում բարակցությունն էլ որոշակի օրեն աճումը, նորակառույցներ եւ այլ, այսինքն ջրի քանակն է պակասում։ Հիմա գայթակղությունը մեծ է ասել, այ վեոլա ջուր դու ես միակ մեղավորը, բայց դա ճշմարտությունը չի լինելու։ Այսինքն ճշմարտությունը այն է, որ պետք է ավելի մեծ ծավալով ներդրումներ իրականացնել այդ հնամաշ կոյուղա գծերը, որ ասում եմ, այսինքն բոլորը գրեթե բարոյապես մաշված են, ասենք որտեղ կպնում ես մի բան տրակում է, պետք է նորմալ գումար դնել այդ հիմնարար աշխատանքները անել ամբողջապես, եւ ջրանջատումներն էլ իհարկե այդ ծրագրի մի մեծ մասն է, բայց այսպես ասեմ, այդ մի քիչ ավելի այս բոլոր իմ բարձրաձայնած հարցերը որպես արդարացում թող չհնչի վեոլայի համար, վստահաբար այնտեղ կան թերացումներ եւ վստահաբար իրենք կարող են էլ ավելի լավ աշխատել, բայց եթե մենք խոսում ենք ամբողջական խնդրի լուծման մասին, այս մոտավորապես մեզ տարեկան հավելյալ մի 10 միլիարդ ներդրումներ ամբողջ հանրապետությունով պետք է որպեսզի այս ամբողջ ցանցում իրականացվի։ Չկա այդ գումարը։
Դե ես ինչի մատնանշեցի, որ Վեոլաջուրը մոտավորապես 9-ից 10 միլիարդ դրամ տարեկան վարձավճար է տալիս կառավարությանը պետական գույքը օգտագործելու համար։ Այդ բոլոր խողովակները պետական գույք են։ Այսինքն հիմնական տրամաբանությունը քննարկումների գնումա, որ այդ վարձավճարը ուղղվի դեպի ներդրումներ։ Իսկ նոր ցույց հայտարարելու, նոր կազմակերպություններ ներգրավելու առումով ես այսպես ասեմ, թե տեխնիկապես ինչ կորոշվի կառավարության կողմից, դա ոնց որ արդեն հələ երկրորդ փուլի քննարկումա, բայց այնուամենայնիվ ես այսպես անկախ կազմակերպությունից, անկախ մրցույթ կայտարարվի, ես նույն կազմակերպության հետ կարվի, ես ասում եմ բուն խնդրի էությունը, իսկ խնդրի էությունը այն է, որ պետք է փող դնել ենթակառուցվածք սարքել այս քաղաքում, որովհետև փտել է եւ մաշել։ Շատ լավ, եւ ներողություն խնդրելով եւս մեկ հարց, եթե կարելի է, կապված համայնքային տարածքների հետ բազում վայրերում, բազում վարչական շրջաններում, տարբեր վարչական շրջաններում, պարոն Ավինյան, կա այդ լրջագույն խնդրը, որ չգիտեմ ինչ որ սեփականատեր, ինչ որ օբյեկտի տեր եւ այլն եւ այլն, այդ հատվածում համայնքային նշանակության, համայնքային սեփականություն հանդիսացող տարածքում ուղեփակոցը դրելա, ճանապարհը փակելա եւ տվյալ համայնքային տարածքը օգտագործում է բացառապես իր բիզնես շահից ելնելով, գնում ես, դիմում ես, դա դառնա տարբեր վեճերի պատճառ, թաղապետերին էլ ասում ես, ոմանք տեղակեն անգամանումներով, կարող եմ նշել, ոմանք տեղակեն, բայց դա ասում են, չգիտեմ ինչ է, եւ այլն ասում ես, գումար են վճարում համայնքային տարածք օգտագործելու համար բիզնեսը, դե չէ, խնդրում եմ այդ հարցին անդրադառնանք, այդ ոնց դե չէ, բայց համայնքային տարածք օգտագործումը բիզնես շահերին հետ ելնելով, կարող է ինչ-որ ուրիշ գործարքներով են այդ բաները օգտագործում տարածքները։ Ես կարող եմ վստահորեն ասել, որ ձեր մատնանշած խնդիրը, այսինքն տարբեր տարածքներ ու տարբեր մասնավոր կազմակերպություններ, ֆիզիկական անձիկ, համայնքային տարածքներ գրավել են, եւ այդ գրաված տարածքներում ինչ որ բան իրականացնում են կամ չեն իրականացնում, հիմա նույնը ս բակային ծրագրերը, որ մենք քանդումներ ենք իրականացնում, այդ որ քանդում ենք, այդ հոմ այդ մարդկանց սեփականությունը չի, մարդիկ տենց ասել են, այս սարնիմն է, այս քարնիմն է, տենց են որոշել իրանք, եւ միգուցե նույնիսկ հոգ են տարել իրենց պատկերացմամբ այդ տարածքի մասին ինչ որ ձևով, բայց համայնքային տարածքները այն ծավալով, որ հիմա են վերադարձվում համայնքին եւ հանրությանը, ինձ թվում է նախկինում այդ ծավալներով երբևիցե նմանատիպ գործեր չեն արվել, այսինքն 200-ից ավել բակային նախագծեր ենք մենք իրականացնում, որտեղ ամեն մեկում գրեթե մենք ունենք նմանատիպ մի հատ տարածքի բացազատման խնդիր, ինչ վերաբերում է տարբեր տնտեսվարողներին, ովքեր որ ինչ որ տարածք համայնքի պատկանող ինչ որ ձևով օգտագործում են, ասենց ասեմ, դրանք կարգին բազմաթիվ են եւ բազմազան, եւ էլի մեր մշակույթի մեջ մտած խնդիր է, վստահաբար իրենց էլ ենք հասնելու, հիմա տարբեր սարքեր կան քաղաքում դրած, տարբեր, չգիտեմ, տերմինալներ կան դրած, բոլոր տերմինալները ուղղակի դրած են այդպես քաղաքում, հիմա մենք այդ իրավական հասկանում ենք, ինչ դաշտ ենք այդ մարդկանց բերելու, ինչ վարձավճար պետք է վճարեն, արդյոք պետք է թողենք իրանց այդտեղ մնան, թե չպետք է թողենք այդտեղ իրանց մնան, ասածս էնա, որ նույնիսկ եթե դեռ չենք հասել ձեր մատնանշած տեղերում, իրանց էլ ենք անպայման հասնելու, բայց եթե ուզում եք առանց եւ կարող բարձրացնել քաղաքում ամենուրը, ոչ միտեղ չեք հասել, դե բա ոնց ոչ միտեղ չենք հասել, բայց կներեք էլի, որ այսպես ասում եք, հələ մի հատ խնդրում եմ ինձ ասեք, 2022 թվականից ասենք այգիներում, այն խոշոր ամենակարևոր մեր այգիներում, օղակա ձևում կլինի, Մերգելյանում կլինի, մյուս այգիներում կլինի, այդ տարբեր այդ հին մսի պասաժներ, հին սրճարաններ, այդքան որ քանդում ենք, բայց ի՞նչ ենք անում, այդքան որ քանդել ենք, բայց ի՞նչ ենք արել, որ տարածքը չենք վերադարձրել, կամ համեմատության համար էլ նախորդ տարիների հետ եկեք համեմատենք, քանի հատ նման ծրագիր իրականացվել քաղաքում, քանի այգի է վերադարձվել քաղաքին, քանի այգի է հիմնանորոգվել, եւ հիմիկվա ծավալները եկեք նայեք, ու այդ քանդումների ծավալները իր հասկանում եմ, էլի կան, էլի կան, էլի կան, այստեղ է, այնտեղ է, համատարած է, հիմա սկսել ենք այն նրանցից, որտեղ որ համարել ենք կարևոր, որտեղ որ համարել ենք, որ առաջնային պետքա այդ այգիներին անդառնանք։
Եվ ինձ թվում է այնց այս ծրագրերը վատ չեն գնում։ Այսինքն ձեր մատնանշած տեղերը վստահաբար էլի հասնելու ենք։ Հիմա օրինակ նույնը այս օպերայի ավտոմեքենաները այդ երեխաների որ այդտեղ կազմակերպում էր հրապարակում, հիմա մի անգամ հավաքեցինք այդ ամբողջը, ասացին լավ դե այսքան տարի աշխատել են, կարելի է մի քիչ էլ էս ինչ որ մի ձևով բան մի պայմանով ասացինք լավ ժողովուրդ ջան եկեք ձեզ համար տարածք առանձնացնենք, հենա որ մնացեք երեխաներն էլ թող քշեն այդ առանձնացված տարածքում, բայց վաղը արդեն նախագծով գալու ենք եւ անենք հիմնանորոգում, խնդրում ենք այդ ժամանակ արդեն այս կռիվ դավին չլինի էլի, դուք հանգիստ ձեր ուժերով հավաքեք եւ դուրս գաք այս տարածքից։